Va tunchor sami atom Grigoriana COVID-ով թոքաբորբով ու ուղեկցող հիվանդություններով տանն է բուժում ստանում։ Շինարարական աստիճանի օգնությամբ ներերակային դեղամիջոցն են միացրել։ Դուստրը Նաիրա Գրիգորյանը պատմում է, Ալցհայմերու աուտոիմուն ենցեֆալիտ ծանր հիվանդություններով տարապող հոր վիճակը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բուժկենտրոնում համարժեք չեն գնահատել։ Անգիտակից, չսնվող, չքնող հիվանդին վերակենդանացման բաժանմունք չեն տարել։ Ես հստակ ասում եմ, որ իմ պապայի վիճակը Ռեանիմացիայի վիճակ էր, ռեանիմացիայի հիվանդի վիճակ էր։ Տղամարդու քրոնիկ հիվանդություններին գումարվել է COVID-ը թոքերի 20% ախտահարմամբ։ Դուք սպասում եք 5 օր, որ 2 շաբթի օրը կատե անեք, ինձ ասեք ախտահարվածը թոքերը թե չէ, եթե ախտահարված չներ, բուժում չէի կանելու, ստորագրելու եք դուրս գեք, բայց ինչի՞ COVID-ի թեստ անցնում։ Նաիրան չի կասկածում, եթե հայկական տարբերակը գործի դներ, ծանոթով հորը կարող էր վերակենդանացման բաժանմունք տեղափոխել։ Ցավում եմ, որ Հայաստանում դեռ այդ խնամի ծանոթ ԽՑԲ բարեկամ այդ հատվածը կա, որովհետև չեմ ուզում չակերտներ բացել, անկեղծ ասած, իրավունքն էլ երևի չունեմ, շատ մարդիկ տեղափոխվում էին ու իմ կողք, մեր կողքի պալատի հայրիկն էլ ասում էր, որ իրականը ռեանիմացիայում է, այնտեղ այդպես չի, այնտեղ ամեն հիվանդին մի բուժքույր, մի սանիտարկա է հասնում, այնտեղ սենց չի, իսկ այստեղ մի ամբողջ հարգին կիլոմետրանոց մի սանիտարկա էր, մի բուժքույր էր, որ առավոտ սկսում էր համակարգիչները միացնել, ծերի բանին սենյակ հասնում էր երեկոյան երևի, այտենց ծանաբեռնված էր, այդ մի հոգին էր։ Բուժկենտրոնի փոխտնօրեն Պետրոս Մանուկյանը նախ բացառում է, որ ծանոթով վերակենդանացման բաժանմունքում հնարավոր լինի հիվանդի տեղավորել, պնդում է հիվանդի կլինիկական վիճակից ելնելով են որոշում կայացնում միայն։ Ինչ վերաբերվում է հիվանդների տեղաշարժը բաժանմունքներից դեպի ռեանիմացիա, դա պայմանավորված է միայն ու միայն իրենց կլինիկական պարամետրերով։ Բուժկենտրոնի վերակենդանացման բաժանմունքի 114 տեղերը բոլորը զբաղված են։ Նաիրան ասում է, ինքն էլ էր տեսնում, որ բուժկենտրոնում COVID լարվածության պիկ է, սակայն իրեն որպես հիմնավորում չի ներկայացվել տեղ չլինելու հանգամանքը, ինչու հարցնում է։ Նրա տպավորությամբ պարզապես անկազմակերպ իրավիճակ էր բուժկենտրոնի ներսում։ COVID բաժանմունքում եղբայրն ու ինքն էին հորը խնամում, խնամակալները ներս ու դուրս անել չէին կարող, բայց տարական բաների կարիք ունեին։ Մուտքն ու ելքը արգելված էր, այսինքն եթե դու սոված ես, ուզում ես գնաս մի բան առնես, գոնե ուտես, դու դա չես կարող անես, ուղղակի մեր բախտը բերել էր, որ մենք երկրորդ հարկում էինք, ու երկրորդ հարկից հարմար էր, ասենք, օրինակ, չգիտեմ, քուրդ շոկոլադ բերի ու քսի բռնես, ուտես, ասենք, այտենց էլի, անձեռոցիկ չէր կարելի, թաց չոր անձեռոցիկ, իբրև թե իրենք տալիս են, հա, ես դեմ չեմ, որ իրենք տալիս են, բայց իրենք այնպես ծառայ բեռնված գրաֆիկով են գնում գալիս, որ ասենք դու ստեղ անձեռոցիկ ուզես, կարող է անձեռոցիկը քեզ հասնի, ասենք, չգիտեմ, 3 ժամ հետո։ Պետրոս Մանուկյանը ծանրաբեռնվածության հետ համաձայն է անձնակազմի պակասի հետ, ոչ։ Աշխատում ենք լարված, բայց բժշկական անձնակազմի պակաս այս պահին մենք չունենք։ Նաիրան հույս ունի, հոր վիճակը տան պայմաններում մի քիչ կկայունանա ու ինքը տեղ կփնտրի COVID-ի բուժմամբ զբաղվող այլ բուժհաստատություններում։ Վիրուսը արտակարգ իրավիճակ է ստեղծել բոլոր բուժկենտրոններում։ Տրիաժ կենտրոն։ Հա։ Բարև ձեզ։ Վարակակիրների տեսակավորման և ուղղորդման տրիաժ կենտրոնում բոլոր հեռախոսների կարմիր լամպերը թարթում են, ավելի քան 400 հոգի այս պահին սպասում է հոսպիտալացման ու տեղ չկա։ Ներկայացված ազատ մահճակալները արդեն զբաղեցրել ենք համեմատաբար ավելի ծանր հիվանդներով, որոնք որ սպասում են իրենց հոսպիտալացմանը։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ մեր հանրապետությունում հիմա շատ վատ վիճակ է տիրում այդ առումով, որովհետև ունենք սպասող հիվանդների բավականին լուրջ քանակ։ Տրիաժ կենտրոնի ղեկավար բժիշկ վարակաբան Հրիպսի Մեմովսիսյանն ասում է, միայն այսօր օրվա առաջին կեսին արդեն 100 զանգ են ստացել, քանի որ հիվանդանոցային տեղեր չկան, օգնության են հասնում կենտրոնի թթվածնով հագեցած շտապօգնության մեքենաները։ Աշխատում ենք մեր շտապօգնության մեքենաներին ուղղորդել տուն գոնե թթվածին շնչեցնելու այդ պահին, մինչև որ կազատվի որևէ տեղ մահճակալ թթվածնով հագեցած։ Վերջին 24 ժամում COVID-ի 2066 նոր դեպք է գրանցվել։ COVID-ի բուժմամբ հանրապետությունում 23 հիվանդանոց է զբաղվում։ Մեր նկարահանման պահին 1 հատիկ տեղ ազատվեց միայն Մասիսում։ Կնոջ թե տղամարդ։ Կնոջ։ Ամուսին է ընտեղատան Մասիս։ Այո։ Նորքի ինֆեկցիոնի, օրթոպեդիկի բակերը, ընդունարանները խաղաղ ու սակավամարդ են։ Շտապօգնության որևէ մեքենա այստեղ չի մոտենում։ Նոր հիվանդների համար տեղ չկա։